Հարգելի ներկաներ, սիրելի ժողովուրդ, 2020 թվականի նոյեմբերի 9-ին ես ստորագրեցի Ղարաբաղյան երկրորդ պատերազմը կանգնեցնելու մասին Ռուսաստանի Դաշնության նախագահի, Ադրբեջանի նախագահի, Հայաստանի վարչապետի Եռակողմ հայտարարությունը։ Նախ ուզում եմ պատասխանել հարցին, թե ինչու փաստաթուղթը ստորագրեցի և պատերազմը կանգ առավ հենց նոյեմբերի 9-ին։ Այստեղ իհարկե շրջադարձային դեր խաղաց Շուշիի անկման գործընթացը։ Էական այստեղ ոչ միայն Շուշիի խորհրդանշական արժեքն է, այլև ռազմավարական։ Շուշիի կորստից հետո ստեյության հարվածի տակ էր հայտնվելու Ստեփանակերտը, անխուսափելիորեն պիտի ուժեղանար ճնշումը Մարտունու վրա Լեռնային Ղարաբաղի և, որ ամենակարևորն է, մեր շուրջ 25,000 զինվոր կհայտնվեին շրջափակման մեջ ընկնելու վտանգի տակ։ Այս մասին մանրամասն խոսել եմ 2020 թվականի նոյեմբերի 12-ի իմ հեռուստաուղերձում։ Մինչ Շուշիի հարցը ավելի մանրամասն պարզաբանելը, պիտի ընդգծեմ, որ 2020 թվականի նոյեմբերի 9-ի հայտարարությունը պատերազմը կանգնեցնելու մեր արդեն 5-րդ փորձն էր։ Առաջին այդպիսի խոսակցությունը տեղի ունեցավ հոկտեմբերի 7-ին, երբ ծննդյան օրվա առիթով շնորհավորելու համար զանգահարել էի Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինին։ Շնորհավորական խոսակցությունից հետո Ռուսաստանի նախագահը կարևոր համարեց, որ ես հարցազրույցներից մեկում հայտարարել եմ, որ Հայաստանը պատրաստ է գնալ կոմպրոմիսների և օգտվելով այս առիթից ինքը ուզում է միջնորդական ջանքեր գործադրել հնարավորինս արագ կրակի դադարի հասնելու համար։ Ասացի, որ համաձայն եմ, մինչ այդ հետաքրքրվելով, թե ինչ պայմաններով պետք է լինի կրակի դադարեցումը։ Մեր ըմբռնումն այն էր, որ կրակը պետք է դադարի առանց նախապայմանների, կողմերը պետք է մնան այդ պահին իրենց զբաղեցրած դիրքերում, որից հետո պիտի սկսվեն խորհրդակցություններ, թե որոնք են այն կոմպրոմիսները, որոնց պատրաստ են կողմերը։ Ասացի, որ այդ տարբերակը ընդունելի է մեզ համար։ Նույն օրը երեկոյան տեղի ունեցավ իմ երկրորդ հեռախոսազրույցը Ռուսաստանի Դաշնության նախագահի հետ և նա ասաց, որ խոսել է Ադրբեջանի նախագահի հետ, սակայն վերջինս ասել է, որ ինքը պատրաստ չէ գնալ կրակի դադարեցման, այսինքն համաձայն չէ հրադադար հաստատել։ Այսուհանդերձ Վլադիմիր Պուտինն ասաց, որ պայմանավորվել է հաջորդ օրը նորից խոսել Իլհամ Ալիևի հետ։ Հաջորդ օրը Ռուսաստանի նախագահին տեղեկացրեց, որ հրադադարի համար ադրբեջանական կողմը նախապայման ունի։ Ակնկալում է, որ առանց մարտի իրենց հանձնվի Ֆիզուլին և հայկական ուժերը Արաքսի երկայնքով նահանջեն մինչև Խոդաֆերինի ջրամբար, այնպես որ ջրամբարը լինի Ադրբեջանի վերահսկողության տակ և նրանք կարողանան այնտեղից ջուր վերցնել ոռոգման նպատակով։ Բացի դա, Ադրբեջանի ղեկավարությունը ակնկալում է ետ ստանալ Արցախում սպանության և մարդու առևանգման համար իրենց պատիժը կրող Գուլիևին ու Ասկերովին, հնարավոր համարելով իր հերթին գերիներ վերադարձնել։ Ընդ որում, այս ամենի դիմաց ոչ թե ռազմական գործողությունների դադար է հայտարարվում, այլ ընդամենը հումանիտար հրադադար զոհվածների հուղարկավորությունը կազմակերպելու համար։ Դրանից հետո ռազմական գործողությունները չշարունակելու ոչ մի պայման պարտավորություն չպիտի լիներ։ Ասացի, որ նախապայմանները ընդունելի չեն, քանի որ Ռուսաստանի Դաշնության նախագահի հետ պայմանավորվել էին, որ հրադադարը պետք է հաստատվի առանց նախապայմանների, և հետո նույնիսկ եթե ես համաձայնվեմ զորքերի նահանջին, ոչ մի երաշխիք չկա, որ նահանջի ընթացքում Ադրբեջանը չի շարունակի հարձակումը։ Այնուամենայնիվ որոշակի ճկունություն ցուցաբերեցի, արձանագրելով, որ Խոդաֆերինի ջրամբարի ջրի համատեղ օգտագործումը հնարավոր է, այսինքն Լեռնային Ղարաբաղը կարծում եմ կարող է չնդոտել ջրամբարից Ադրբեջանի ջուր վերցնելուն, Ասկերովի և Գուլիևի վերադարձի պայմանը քննարկելի է, եթե Ադրբեջանը ասի, թե Ռուսաստանի Դաշնության միջնորդությամբ իր հերթին քանի հայ գերի է պատրաստվում վերադարձնել, հայկական կողմին Ֆիզուլին հանձնելու, առանց մարտի հանձնելու և Արաքսի ափով նահանջելու պայմանը ընդունելի չէ, զոհվածների մարմինները հուղարկավորելու նպատակով հումանիտար հրադադար հաստատելու առաջարկը լիարժեք ընդունելի։ Մեր հաջորդ խոսակցության ժամանակ, որը տեղի ունեցավ կրկին հոկտեմբերի 8-ին,
Ռուսաստանի Դաշնության նախագահը հաղորդեց, որ Ադրբեջանը համաձայն է հոկտեմբերի 9-ի լույս 10-ի կեսգիշերից հրադադար հաստատել։ Դա քննարկելու նպատակով Հայաստանի եւ Ռուսաստանի արտաքին գործերի նախարարները հոկտեմբերի 9-ին հրավիրվում են Մոսկվա խորհրդակցություններ սկսելու Ռուսաստանի Դաշնության միջնորդությամբ։ Նաև պիտի փոխանակվեն գերիները եւ զոհվածների աճյունները։ Ես համաձայնվեցի այս առաջարկին։ Մեր խոսակցությունից հետո Ռուսաստանի Դաշնության նախագահի կայքում հրապարակվեց հետևյալ հայտարարությունը, մեջբերում եմ. Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի եւ Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի հետ ունեցած մի քանի հեռախոսազրույցներից հետո Ռուսաստանի նախագահը դիմում է Լեռնային Ղարաբաղի հակամարտության գոտում ընթացող ռազմական գործողությունները հումանիտար նկատառումներով դադարեցնելու կոչով։ Ռուսաստանի արտաքին գործերի նախարարության միջնորդությամբ այս հարցի շուրջ խորհրդակցություններ անցկացնելու նպատակով Ադրբեջանի եւ Հայաստանի արտաքին գործերի նախարարները հոկտեմբերի 9-ին հրավիրվում են Մոսկվա։ Հոկտեմբերի 9-ին Մոսկվայում սկսվեց արտաքին գործերի նախարարների եռակողմ հանդիպումը, որն ավարտվեց լույս 10-ի գիշերը Ռուսաստանի Դաշնության, Հայաստանի Հանրապետության եւ Ադրբեջանի արտաքին գործերի նախարարների հետեւյալ հայտարարությամբ։ Մեջբերում եմ։ Ի պատասխան Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինի ուղերձի եւ համապատասխան Ռուսաստանի Դաշնության նախագահ Պուտինի Հայաստանի Հանրապետության վարչապետ Փաշինյանի եւ Ադրբեջանի Հանրապետության նախագահ Ալիևի պայմանավորվածությունների կողմերը համաձայնեցին ստորև ներկայացված քայլերի շուրջ։ 2020 թվականի հոկտեմբերի 10-ի ժամը 12:00-ից մարդասիրական նպատակներով հայտարարվում է կրակի դադարեցման մասին ռազմագերիների եւ պահվող այլ անձանց զոհվածների մարմինների փոխանակման համար Կարմիր խաչի միջազգային կոմիտեի միջնորդությամբ եւ վերջինիս չափանիշներին համաձայն։ Կրակի դադարեցման հստակ պարամետրերը կհամաձայնեցվեն հավելյալ։ Հայաստանի Հանրապետությունը եւ Ադրբեջանի Հանրապետությունը ԵԱԿ Մինսկի խմբի համանախագահաների միջնորդությամբ կարգավորման հիմնարար սկզբունքների վրա ձեռնմուխ են լինելու առարկայական բանակցությունների խաղաղ կարգավորմանը շուտապույտ հասնելու նպատակով։ Կողմերը վերահաստատում են բանակցային գործընթացի ձևաչափի անփոփոխությունը, մեջբերման ավարտ։ Այս հայտարարությունը ընդունելի էր մեզ համար եւ բնականաբար հայտարարության ընդունումից հետո իմ հրահանգը պաշտպանության նախարարությանը եւ գլխավոր շտաբին եղել է պահպանել կրակի դադարեցման ռեժիմը։ Բայց աննշան դադարներից հետո Ադրբեջանը ոչ միայն չէր պահպանում կրակի դադարեցման ռեժիմը, այլև ավելի էր ակտիվացնում իր գրոհային գործողությունները, հարցակում ձեռնարկելով արդեն Լեռնային Ղարաբաղի նախկին ինքնավար մարզի տարածքի վրա հրթիռային հարվածներ հասնելով Ստեփանակերտին, Մարտակերտին, գրոհելով Հադրութի ուղությամբ։ Իհարկե զորքերին հրահանգված էր ամեն ինչ ձեռնարկել Ադրբեջանի գրոհը կասեցնելու համար, բայց զուգահեռ նաև դիվանագիտական ջանքեր էին գործադրվում համաձայն մոսկովյան փաստաթղթի հրադադար հաստատելու եւ հրադադարի պահպանման ռեժիմը պահպանելու ուղղությամբ։ Որպես այդպիսին դիտարկվում էր շփման գծի երկու կողմերից ռուս ռազմական դիտորդների տեղակայումը, որոնք կհետևեն իրադրությանը եւ կարձանագրեն հրադադարի ռեժիմի խախտումները։ Ադրբեջանը, սակայն, անընդհատ խուսափում էր նման լուծման գնալուց եւ ավելի ինտենսիվ էր դարձնում ռազմական գործողությունները։ Հետագա օրերին ես մի քանի անգամ հեռախոսային խոսակցություններ եմ ունեցել Ռուսաստանի Դաշնության նախագահի հետ, որի հիմնական թեման եղել է հետևյալը. ինչպես հասնել հրադադարի ռեժիմի հաստատման և պահպանման, ինչ է պետք դրան հասնելու համար։ Ես իմ կողմից պատրաստակամություն եմ հայտնել հանուն դրա ներդնել անհրաժեշտ ճանկեր։ Մեր ներքին քննարկումներին իրադրությունը վերլուծելիս իմ եզրակացությունը եղել է հետևյալը. Մինչև ադրբեջանական զորքերի առաջխաղացումը չկասեցվի, նա չի համաձայնվելու հրադադարի։ Սա ռազմական գործողությունները դադարեցնելու ըստեյության հավասարակշռված սցենարն էր եւ հասկանում է, որ եթե նման սցենար հնարավոր չի լինում կիրառել, իսկ պատերազմի թատերաբեմում իրադրությունը այս առումով
լավատեսություն չեր ներշնչում, ապա միակ հնարավոր տարբերակը մնում է ռազմական գործողությունների դադարեցման զիջումային տարբերակը։ Այլ տարբերակները իրատեսական չէին թվում, որովհետև հրադադարի մասին Մոսկովյան բավականին հավասարակշռված հայտարարությունից հետո անցնում էին օրեր, բայց ինչպես արդեն նկարագրեցի վերը, հրադադար հաստատել չէր հաջողվում։ Առաջին անգամ 2020 թվականի հոկտեմբերի 13-ին էր, որ Ռուսաստանի Դաշնության նախագահին խնդրեցի պատասխանել հետևյալ ուղիղ և երկիմաստություններից զերծ հարցին. Ինչ պիտի անեմ, որ հրադադար հաստատվի, որ պատերազմը կանգնեցվի։ Նույն հարցադրման շուրջ Վլադիմիր Պուտինի հետ ավելի մանրամասն քննարկում ունեցա հոկտեմբերի 16-ին և Ռուսաստանի նախագահ կարծիք հայտնեց, որ կարելի է փորձել 5 շրջանների վերադարձի դիմաց պատերազմը կանգնեցնելու մասին խոսել, իհարկե առանց Ղարաբաղի կարգավիճակի որևէ հստակեցման, այսինքն կարգավիճակի անորոշության։ Այդ օրը Ռուսաստանի Դաշնության նախագահի հետ համաձայնվեցինք, որ հանձնարարենք, որ թիմեր աշխատեն այս գաղափարի բյուրեղացման ուղղությամբ։ Հոկտեմբերի 17-ին նախաձեռնությամբ հանդես եկավ Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը, ով ինձ տեղեկացրեց, որ Ադրբեջանի նախագահ համաձայն է առանց նախապայմանների հրադադար հաստատել հոկտեմբերի լույս 18-ի կեսգիշերից։ Ես բնականաբար համաձայնվեցի դրան, ինչից հետո մի քանի ժամվա ընթացքում Ֆրանսիայի, Հայաստանի և Ադրբեջանի միջև համաձայնեցվեց հետևյալ հայտարարությունը, որը հրապարակվեց հոկտեմբերի 17-ի ուշ երեկոյան։ Մեջբերում են։ Հայաստանի Հանրապետությունը և Ադրբեջանի Հանրապետությունը որոշել են հոկտեմբերի 18-ին տեղական ժամանակով ժամը 00:00-ից հաստատել մարդասիրական զինադադար։ Այս որոշումը կայացվել է ի շարունակություն ԵՀԿ Մինսկի խմբի համանախագահ երկրները ներկայացնող Ֆրանսիական Հանրապետության, Ռուսաստանի Դաշնության և Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահների հոկտեմբերի 1-ին արված հայտարարության, ԵՀԿ Մինսկի խմբի համանախագահների հոկտեմբերի 5-ին արված հայտարարության և համաձայն հոկտեմբերի 10-ին Մոսկվայում ընդունված համատեղ հայտարարության։ Մեջբերման ավարտ։ Այս հայտարարության վերաբերյալ դեռ մինչև հրապարակումը մենք խորհրդակցություններ ունեցանք մեր ռուսաստանցի գործընկերների հետ, ովքեր ողջունեցին նախաձեռնությունը։ Ի հեճուկս հայտարարության, սակայն հոկտեմբերի 18-ին նույնիսկ հրադադար չհաստատվեց, չնայած ամբողջ օրը մենք հնարավոր դիվանագիտական ջանքերը գործադրում ենք պատերազմը կանգնեցնելու համար։ Այսինքն այս հայտարարությունից հետո ընդհանրապես դադար տեղի չունեցավ։